Ինչպես արդեն հայտնել էինք, դերասան Գևորգ Գրիգորյանը նոր սիրելի ունի։ Ավելի վաղ Գևորգի ընտրյալը կիսվել էր լուսանկարով եւ գրել. «Հիմա բոլորդ ազատ եք, հաջողություն»։ Լուսանկարներով կիսվելու հերթը հիմա էլ Գևորգինն է։ Քրիստինայի հետ համատեղ լուսանկարներին կից Գևորգը գրել է. «Ամենամութ ժամանակներում, ամենասարսափելի պահերին իմ լույս»։ Ինչպես պարզ է դառնում Գևորգի նոր սիրելիի Քրիստինա Բալայանի էջը ուսումնասիրելու ընթացքում, նա մասնագիտությամբ հոգեբան է, ներկայում գործունեություն է ծավալում մարքեթինգի ոլորտում, իսկ մենք առաջարկում ենք դիտել զույգի ջերմ ու սիրառատ հրապարակումը։ Անդրադառնալով աստղային այլ նորություններին, նշենք, որ օրեր առաջ մայրացած Քրիստինա Մարգարյանն իր ինստագրամյան էջում նոր տեսանյութ է հրապարակել, անդրադառնալով հետևորդներից մեկին, ով փորձել էր վիրավորական արտահայտություններով դիմել Քրիստինեին։ Բլոգերն ինստագրամյան հարթակում թեմային անդրադարձել է ու պատասխան տվել։ Star News-ը առաջարկում է լսել նրան։ Ուրեմն հետևորդներիցս գրել են մենք փնթիներին չենք ճանաչում ու անգամ գրում են, որ Քրիս ջան, եթե մենք քո էջում ենք, մենք չենք ճանաչում փնթիներին։ Ուրեմն այս իրոք ինձ հասցրեց արդեն նենց աստիճանի, որ ես ինձ թույլ եմ տալի նման արտահայտություն եմ անում առանց ճանաչելու, քանի որ ինքը արդեն թույլ է տվել իրան իմ հանդեպ, չգիտեմ, ինչ որ մի հատ բան է գրել կամ դեռ շարունակում է գրի, հասկանում եմ ինչ ցանկություն ունի, ինչի խնդիր ունի կամ ինչի կարիք ունի, կներես, բայց ես չեմ կարող քո խնդիրը ու քո կարիքները հոգամ։ Ես քեզ ուղղակի ասեցի, քո էջում հեռախոսահամար կար, զանգեցին անհասանելի էր այդ համարը, բայց արդեն համապատասխան տեղում է քո համարը, որտեղից որ մենք կիմանանք քո հասցեն, քո ամեն ինչը ու հեսա քեզ ճանաչողները շատ հեշտ ու հանգիստ ամեն ինչ կասեն քո մասին, մենք էլ քեզ կբացահայտենք։ Փնթուշկա ջան։ Թեմայա բացվե, սպասեք մի քիչ խոսամ։ Ուրեմն այս աղջիկը, այս որ տենց արտահայտություն եմ անում, ինձ էլ չի սազում ախր, որ ես տենց բան ասեմ։ Այս զորով, շարով գալի են գնում է էջումս։ Ուրեմն ես 5 տարի քեզ ինչ ասեմ, բառով դիմեմ։ 5 տարի ես էջում գոյություն ունեմ։ Եթե հումորից զուրկ ես, իմ հումորը քեզ դուր չի գալիս, մի նայի, ես քեզ խնդրել եմ, որ նայես, մի հատ էլ քո տափակ կամ էշ կարծիքդ գրես, որ հետո ինչ-որ մի բանի առաջ կանգնես, էլի եմ ասում, մենք հանդիպելու ենք, ես քեզ միանգամից առ երեսով ցույց եմ տալու, եթե դու տնից բասկաթոռին նստած մի բան ես գրում, ու չես մտածում ինչ կարա լինի մի քանի ժամ հետո, այդ մարդը կարա հանդիպի քեզ ու այդ նույն ինչը որ դու խոսացել ես, եթե տենց չխոսացիր իմ հետ, այս վերջի զգուշացումն է, ասում եմ ու վсё։ Սրանից հետո, ով որ բադ բան կգրի, հայտնվելու է այստեղ մոտ 130,000 մարդ ստորից նայում է։ Ուրեմն ձեր նախկին ամուսիններով, ապագա ամուսիններով, հարազատներով, ընկերներով, աշխատանքի միջավայրով բոլոր տեղերով հայտարարեք եք լինելու ու չի անցնելու ոչ մի խնդրանք, որ կջնջես, որտեղ ուզում եք դիմեք, ինչ ուզում եք արեք, եթե դուք ունեք դիմելու պատասխան, վայ իմ նկարը տեղադրեց եւ այլն, բայց դիմելուց առաջ կասեք, որ դուք ինչ եք գրել, ինչ եք ասել, ինչ եք արել, ինչի համար է ձեր նկարը հայտնվել այդտեղ։ Ձեզ չթվա, որ դուք կարաք ինչ որ միտեղ բողոքի եք ասեք, վայ իմ նկարը տեղադրել է, ուրեմն հենց այնց ոչ մեկի նկարը չի տեղադրում, ասեմ իմանաք, կլինի անձնական կյանքի, կլինի, չգիտեմ, վիրավորանքի համար, եթե ես ինքս տեղադրում եմ, ես կարամ իմ համար պատասխան տամ, ես չեմ վախենում ոչ մեկից ու ոչ մի բանից։ Սիրված դերասան Ռաֆայել Երանոսյանն օրեր առաջ նշում էր ծննդյան տարեդարձը։ Ինստագրամյան հարթակում նա ստացել էր բազմաթիվ շնորհավորանքներ, որին անդրադառնալով նա տեսանյութ է հրապարակել, խոսել նաև այն մարդկանց մասին, ովքեր չէին շնորհավորել իրեն։ Առաջարկում ենք լսել նրան։ Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան, իմ սրտացավ հետևորդներ ջան, ինձ բարին կամեցող իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր իմ ծննդյան օրը ավելի սիրուն ու ավելի ինձ համար հիշարժան դարձրեցին։ Այդ բոլոր լավ մաղթանքները, այդ շնորհավորանքները, այդ դրական խոսքերը շոյված եմ ու զգացված։ Ինչ կամեցել եք ինձ, հորս արև կրկնապատիկ թող տա Աստված ձեզ։ Բոլոր նրանք, ովքեր որ շնորհավորել են, կապ չունի ծանոթ, անծանոթ,
շոյված եմ, զգացված եմ, ապրեք, որ դուք կաք, որովհետև ձեր յուրաքանչյուր խոսք ավելի պարտավորեցնող է ու ես կփորձեմ էլ ավելի ամեն ինչ անել, որպեսզի ձեր օրը լինի ավելի ուրախ, ընդհանրապես դուք լինեք ուրախ։ Սիրում եմ, գրկում եմ ու շոյված եմ ու շնորհակալ։ Իսկ ես բոլոր այն լրատվականներին, ովքեր որ անդրադարձան, գրեցին, ձեզ եմ շնորհակալ, Կինո Մոսկվայի ամբողջ անձնակազմին, գլխավորությամբ իմ շատ լավ ընկերոջը Հովհաննես Ադոյանի, այդ գեղեցիկ անակնկալը ինձ հենց նվիրելու համար շոյված եմ ու զգացված, իմ շատ լավ ընկեր Արմանին Միտոյան, որ օրս տենց անակնկալով դարձրեց ու տենց այդ սաղ ծախսերը փակեց, ու բոլորին, Արամինեն, Պետրի, Արշոյին, թատրոնից բոլոր անձնակազմին, բոլորին, ովքեր որ այդ օրը ինձ հետ էին իմ կողքին ու լավա որ դուք կաք, որովհետև այնքան երջանիկ եմ, որ ինձ շրջապատում են շատ լավ ու բարին կամեցող մարդիկ, շոյված եմ ու զգացված, ընկերներ ջան, Աստված ձեզ այնքան առողջություն տա, որ օրական վայելենք իրար։ Իսկ բոլոր նրանք, ովքեր որ ծնունդիս ոչ գրեցին, ոչ զանգեցին, ոչ մի տենց դրական խոսք չասին կամ գոնե տենց մի հատ հարցական չդրեցին, վիճեցել իրանք ավոր զբաղված էին եւ տենց անընդհատ ուսում էին զանգեին, բայց գործերի մեջ էին չասցրեցին գրավ սորի կներես եւ այլն նման պարագաներում ես միշտ ասում եմ ոչինչ իմ բարի ընկերներ վերևն Աստված կա Ինչ դուք ինձ եք կամենում, Աստված թող կամենա ձեզ, որովհետև իմ սիրելի հանդիսատեսը այնքան լավ խոսքեր ասեց ձեր փոխարեն, որի համար ես շնորհակալ եմ, իմ սիրելի հետևորդ եւ իմ շատ սիրելի հանդիսատես։ Դերասան եւ երգիչ Խորեն Լևոնյանի կինը Էման նոր հուզիչ տեսանյութ է հրապարակել ու ցույց տվել թե ինչպես է իր կենթանի կատարմամբ ուրախացրել հետևորդներին։ Ձեզ ենք ներկայացնում հոլովակը։ Բայց նա լալիս է